Հապկանթան պետությունների սահմանների մոտ ցանկացած ապակայունացում, հատկապես հակամարտության տարածքներում սպառնալիք է այդ պետությունների անվտանգությանը։ Այսօր հայտարարեց գազմակերպության գլխավոր քարտուղար Նիկոլայ Բորդյուժան, ով Երևանում մասնակցում է հապկանթամ երկրների անվտանգության խորհուրդների քարտուղարների նիստին։ Естественно, мы не оставляем без внимания вот такие явления. Это касается как Кавказа, Центральной Азии. Բնականաբար նման երևույթները մեր ուշադրությունից չեն վրիպում, ինչպես Կովկասում, այդպես էլ Կենտրոնական Ասիայում և մյուս տարածաշրջաններում։ Իր ելույթում Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղարը հիշատակեց Ռուսաստանի ղեկավարության ակտիվ դերակատարումը Ղարաբաղյան կոնֆլիկտում իրավիճակի կարգավորման փոխընդունելի որոշումներ գտնելու հարցում։ Կարող եմ ասել, որ Ռուսաստանի վարչապետի ակտիվությունը այս հարցում հենց դաշնակ ці горцогуцюне хаб каруйці шерджанаку. Як союзників в рамках ОДКБ по нормалізації обстановки. Բորդյուժան շարունակեց, որ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը ոչ թե ՀԱՊ գլխավոր քարտուղարությունն է, այլ վեց պետություններն են, որոնց բոլորի ղեկավարները ըստ ՀԱՊ գլխավոր քարտուղարի իրենց քաղաքական կշիռն օգտագործելով փորձում էին կանգնեցնել ռազմական գործողությունները Ղարաբաղում եւ կողմերին վերադարձնել բանակցությունների սեղան։ К за стол переговоров, что, собственно говоря, и было сделано. Եվ կարելի է ասել, այդպես էլ արվեց, ինչը եւս իմ կարծիքով ՀԱՊԿ-ի գործողություն է՝ կազմակերպության անդամ երկրների ղեկավարների քաղաքական ազդեցությունը իրավիճակի վրա։ Ես կարծում եմ, հենց այս պրիզմայով է պետք նայել ՀԱՊԿ-ի դերին եւ ոչ թե զորքեր ուղարկելու կամ ռազմական ներուժը կիրառելու տեսանկյունից։ Մեր գլխավոր հաղթաթուղթը մեր պետությունների քաղաքական ազդեցությունն է այս կամ այն երևույթի վրա, որ տեղի է ունենում մեր պետությունների տարածքում։ Это политическая составляющая, это политическая влияние наших государств. Բորդյուժան կարճատև ասուլիսի ընթացքում անդրադարձավ նաև հայ-ռուսական հակաօթային պաշտպանության համակարգին, նշելով, որ տարիներ շարունակ աշխատել են դրա ստեղծման վրա և ուրախ են, որ վերջապես այն խորհրդարանում է։ Это достаточно сложный документ, который проходит все этапы согласования и Դա բավականին բարդ փաստաթուղթ է, որ անցնում է համաձայնեցման բոլոր փուլերով եւ փաստացի արդեն անցել է եւ հիմա գտնվում է օրենսդիրների սեղանին։ Ու եթե հաստատվի, ուժի մեջ կմտնի։ ՀԱՊԿ շրջանակներում նպատակ կա ստեղծել այդպիսի համակարգեր, արդեն կան ռուս-բելարուսական, ռուս-ղազախական, հիմա էլ ստեղծվում է ռուս-հայկական։ Ես համակարգ ՊՎՕ ռուս-բելարուսական, вот сейчас создаётся ռուս-արմենական, есть система ռուս-ղազախստանская։ ՀԱՊ գլխավոր քարտուղարը հավելեց, որ հետագայում առանձին համակարգերը կմիավորվեն, դառնալով ՀԱՊ ամբողջական հակաօթային պաշտպանության համակարգ։ Հայ-ռուսական նոր համաձայնագրին հասարակական ոչ միանշանակ արձագանքի մասին հարցին նա պատասխանեց, որ դա ոչ թե հասարակական, այլ մասնագիտական քննարկման առարկա է։ Конечно, обсуждать это должны прежде всего эксперты. Դա պետք է քննարկեն մասնագետները, որոնք ներգրաված են համակարգի ստեղծման գործում, բայց ամեն դեպքում նաև հարցով հետաքրքրվող հասարակության ներկայացուցիչները։ Ինչպես է դա работа, ինչպես է